Amit ancatvec. Ezt kész levonszod. You two, get out of my house! Put this in the oven for me. Oh, next thing I'm going to have a hand. Zangatal is a pachmon. But the watch and the box, and the hammer is coming. And the nickname is Moratami Hatpanasin. Մինատ են մարդկան, որ խաղեզ վիդյոները կցուն, ինքտել ալավ վիդյոները կցուն, հետը դրեք ներս ես գամինք, կբերիպ, ինքնել աշատ լավ վիդյոները կցուն, կարաչարկի մի իր վիդյոները թե նայեք, նայել է շատ հետաքրքիր վիդյոք, Ձյանքը շատ լավը, դուրը շատ ագալիս, հմ, մող գնամ, տեղեք ինչ պետք է վերցնել են, մորացան, չոր բան պետք է վերցնել են, այս մետ կծենք ես կող, Որինակ, այնտեղ ինչ-որ մարդեր ինձ ասել, որ Minecraft խաղամ, ես չեմ կարող խաղալ, բայց ներսեսը շատ լավ խաղում եմ, Minecraft, մենչ պետք է մի հելով իշեց, Ես, որ գիտեմ, նայել է ռոբլոքս խաղացել, և ես նրան ունեմ ինձ մոտ, ներսեսին ունեմ իմ ռոբլոքսի մեջ, եթե դես հետաքրքրի կարող եմ ծույց տալ, խեք դիշնասով մորացա ինչ պիտի անեմ, ինչ է որ, հա, լավ, հիշեց ինչ պետք է անեմ, Հանց է իմ որացել, ապետք է բարձյանան վերև, և այստեղիտ վերցնեմ, անդուր այստեղից պետք է վերցնեմ, չէ, որտեղ, ձնքոր օվիսում են իմ կարձքով, չէ, բա ուր եմ տեսել ես, Like? Mm-hmm. Oh, there's a competition going on. Well, of course, I'm going to win. He's done. But the thing is, Timon. Why, Mom, just have a look now. Չավ, մա բարձասրել էր, բայց դե ոտ զոր պոշմանեց, չավ, հիմա գնում ենք այստեղ և այստեղից կտրում ենք այդ կլոր բաները, այս սրանք, այս սրանք ենք կտրում,